Այսօր սկսվեց նոր ուսումնական տարին։ Արցախի Շուշին շրջանի Մեծ Համայնքի դպրոցը տարիներ շարունակ գտնում էր փակման եզրին, բավարար աշակերտներ չունենալու պատճառով։ Այս տարի դպրոցը վերականգնվեց, և համայնքում նշում են սեպտեմբերի 1-ը՝ գիտելիքի և դպրության օրը։ Թող ուսումնական տարվա մեկնարկը սկիզբ լինի Արցախ աշխարհում հարատև խաղաղության համար։ Սա բոլորիս միակ ու բաղձալի երազանքն է։ Լինի խաղաղություն, այնուհետև առողջություն, և մենք էլ կարողանանք կատարել մեր ազգանվեր գործը՝ կրթենք, դասիրակենք և տանք հայրենանվեր զավակներ։ Ես ուզում եմ շնորհավորել մեզ բոլորիս այսօրվա գիտելիք օրվա, տոն օրվա կապակցությամբ և նոր ուսումնական մեկնարկի։ Այսօր մենք բոլորս հավաքվել ենք Սասուն Դավիթյանի անվան միջնակարգ դպրոցի բակում միմյանց շնորհավորելու և աշխարհությունք տալու։ Ես ուզում եմ ուրախալի դա մեծ փաստը մեզ համար, որ այսօր ունենք առաջի դասարանցիներ և վաղը անկախության, Արցախի Հանրապետության անկախության տարելիցն է, դա մեծ տոն է մեզ համար, որը Արցախի հայությունը, Արցախ հայությունը ձեռք է բերել արյան գնով։ Չէ, պատերազմը հայր 14 բնակիչ ենք ունեցել, այսօրվա դրությամբ 75 բնակիչը, 22 ընտանիք, երեխաներն էլ տեսակ, սա բացառիկ մի բան է, որ այսօրվա դրությամբ, այս պահին, այս դժվար պահին 14 երեխա, որից 3-ը առաջի դասարան են հաճախում, 3-ն էլ պիտի դեռ ներկայանան, 17 աշակերտով, դա մեզ համար շատ ուրախալի փաստ է, որ այսօր արձանագրեցինք։ Ես այս տարի արդեն փոխվել եմ 8-րդ դասարան և երևի սովորեմ մինչև 13-րդ դասարան։ Սիրիայից ենք եկել այս գյուղ, այս գյուղում ամեն ինչ շատ լավ անցնում, դե բացի հա սպասել էի մի քիչ, դե Երեխեքի հետ էլ շատ հանգիստ արդեն համարվել եմ։ Դե մենք եկան ենք բանը Վազգինաշեն գյուղից, այդ գյուղի մոտ գրավել են, մենք տեղից եկել ենք մենք միստեղ, ամառը ես ձեղ լիք ընկերներ եմ ձեղ բերել, հիմա ես սպասել եմ, որ սեպտեմբերի 1-ը։